Գրավոր ժառանգության վերականգնումը Մատենադանի ռազմավարության առաջնահերթություններից է։ Դրա համար ձևավորել են ձեռագրերի հետազոտության կենսաքիմիական խումբ, ձեռք են բերել նոր սարքավորումներ և գործակցում են միջազգային կառույցների հետ։ Հերթական ուշագիրը Armenia Tree Project բարեգործական հիմնադրամի հետ է։ Կհիմնվեն կնկարան ու թղթի վերականգնման արտադրամաս։ Այս նախագիծը մեզ հնարավորություն է տալու ձեռք բերել որոշակի անկախություն միջազգային շուկայից, որովհետև ճապոնական վերականգնման թուղթը, որ մենք ձեռք ենք բերում, կապված է մեծ ծախսերի հետ, կապված է լոգիստիկ խնդիրների հետ, մեր տղաները հաջողությամբ ստացել են նյութը, նույնիսկ ձեռագրեր ունենք վերականգնված արդեն նոր թղթով, բայց դա պետք է լինի լայնածավալ արտադրություն, և այդ նպատակով է, որ մենք հուշագրել ենք ստորագրել այսօր մեր գործընկերների հետ։ Թանկարժեք այդ հումքը ստանում են թթազգիներին պատկանող ծառերից և տնկարանում հենց դրանք կաճեցվեն։ Որպես գործակցության մեկնարկ Մատենադանի բակում տնկեցին խորհրդանշական ծառ։ Իրանք մեզ երբ որ դիմեցին, որ մենք կարող ենք, հա, ձեր միջոցով, եթե հնարավոր է, այդ ծառը աճեցվի և կփոխարինի, հենց Ճապոնիայից այդ ներմուծված թուղթը կփոխարինի մեր հայկական արտադրանքը, մենք իսկապես մենք չենք կարող չարձագանքել այդ ուղղակի հիանալի տվտահացմանը, այդ գաղափարին, այդ նախաձեռնությանը։ Եվ մենք և խնամքը մեզ Armenia Tree Project-ի վրա ելնելու իհարկե, որտեղ այնտեղ նաև աճեցվում են բոլոր մնացած ուրիշ պտղատու ծառեր։ Վերականգնման բաժնի աշխատակիցները առաջիկայում EU for Culture ծրագրով կմեկնեն Գերմանիա ուսումնասիրելու այնտեղի փորձը, որ կիրառեն տեղական արտադրությունում։ Մատենադարանի 3 աշխատակիցներ դիմել են ծրագրի դրամաշնորին և հնարավորություն են ստացել վերապատրաստվել Գերմանիայում, հմտանալով թղթի վերապատրաստման, վերականգնման ոլորտում։ Տարիներ շարունակ սոցիալական ձեռնարկությունների զարգացմամբ զբաղվող Impact Hub Երևանը, կարևորելով ստեղծարար արդյունաբերության զարգացումը, Մատենադարանին աջակցում է թղթի արտադրության հիմնման հարցում։ Իմացանք, որ իրենք նախաձեռնում են նման մեծ կարևոր մեր երկրի համար, հա, ծրագիր, և իհարկե շատ ուրախ էինք իրենց ներգրավել ծրագրում, և հետագայում տեսնելով, թե ինչքան ակտիվ մեկ տարի ծրագրի մասնակից եղան, ամբողջ թիմով աշխատեցին, և հետագայում նաև եղան այդ ծրագրի հաղթողներից մեկը։ Արա Խզմալյանը լիահույս է նախագծի բարեհաջող իրականացման դեպքում, ապագայում կիրականացնեն նաև ձեռնարկատիրական գործունեություն։ Ծաղկանուշ Միրզոյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։